բարեկամներ, անցնող մի քանի րոպեների ընթացքում ես այստեղ մենակ եմ, միչեմ մեջ հյուրերի գալ է, որովհետև ռաֆը կորել էր։ Նայեք, ռաֆը կրկին կորել էր։ Աղտոտված։ Օտված։ Փոշոտված։ Փոշոտված։ Ես կրկին։ Գիտես ուր էի գնացել։ Այն անապատը մանդարին վերելու։ Մանդարինի մրցույթն ավարտված, Ռավճյանից հիմա ժամանակ ենք ունենում, հյուրերի դռները բացվեն, այո։ Եվ մի քանի ամիս, հա, եթե ես չեմ սխալվի, իհարկե հյուրեր ընթացքում արդեն ինձ կհուշեն նրանց բարևելուց հետո։ Հրաշալի նախաձեռնությունը, որը վարակել է շատերին, նախաձեռնությունը նպատակ ունի մաքրել ու ոչ թողակի ձևականորեն դա մաքրել, ասենք տեսախցիկների առաջ մաքրես, հետո գնաս հակառականես։ Այո, այդ մասին ճանասիրաբար եւ միահամուր կերպով աշխատանքները տարվում, իսկ այս ամենը նախաձեռնված է այն մարդկանց կողմից, ովքեր հիմա տաղավար ուրեմն եւ սիրով պետք է ներկայացնենք աղբթափելը ամոթը, հա, այս նախաձեռնության հեղինակներին, նաեւ ջատագովներին, Հակոբ Միկոյանը մեր եթերում է, Տաթե Վարզումանյանը եւ Միլա Մարտիրոսյանն են մեր հյուրերը։ Բարի առավոտ ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Միլա, ասենք, ո՞ր է աղբթափելը ամոթ։ Սա գցում է, մենք վերակն ենք խոսում։ Երեք մենք ման ենք գալի, տեսանք սիգարետ է մի տղամարդ ձեռը գցած գետնին, մենք վրեն խոսացինք։ Ապրես դու։ Տեսնում ենք արգելորը ստատ տողն է։ Փոքր տարիքից ավելի։ Միլա, որ դու վրեն խոսացիր, դրանից հետո ինքը էլի կգցի։ Հա։ Չէ։ Այնպես խոսացես, որ չի գցի, չէ՞, գետնին այդ սիգարետի մնացորդ։ Չէ՞։ Ինչպես աչուկներով է խոսած, ով ռիսկանի։ Համարցակվի։ Հակոբ ջան, աղբթափելը ամոթ է, նախաձեռնությունը ոգևորել է։ Անկեղծորեն ոգևորել է ոչ միայն սոցիալական հարթակում, պարզապես քաղաքով քայլելիս դա արդեն իսկ նկատվում է։ Երևի հենց կան ամենասկզբից ինչ որոշվեց այդպես։ Բարձրաց նախ շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն ձեզ եւս։ Մեզ համար նաեւ կարեւոր է նման հանդիպումները, որպեսզի հանրություն ավելի շատ մեր մասին իմանա ու իմանա, թե մենք ինչ ենք անում, հա, շատերը մեզ ասում են, որ դուք շաբաթօրյակ եք անում, բայց ուզում եմ իմանալ, որ ոչ, մենք շաբաթօրյակ չենք անում եւ մաքրման աշխատանքները, հենց բուն մաքրողը, հենց բուն մաքրելը դա մեր նպատակը չի, հա, մեր նպատակը ավելի խորն է գնում, մենք մեր սեփական օրինակով ուզում ենք ցույց տալ հանրությանը, մեր համակարգացներին, հետագայում նաև ամբողջ Հայաստանի ժողովրդի հույսունը կվարակվի, որպեսզի նրանք հասկանան, մի բավակի սթափեսնենք իրենց, որ չի կարելի ընդամենը աղբը շպրտել ամենտեղ, որտեղ որ իրենք կցանկանան։ Անկեղծ ասած, հենց անվան հետ կապված ես Facebook-ում շատ էի օգտագործում աղթափելը ամոթը, ինքը ճիշտ ամ քիչ երկար է, բայց սթափեսնող ինչ-որ կոչ է, որ մարդիկ դա լսեն անընդհատ և իրենց ավելի շատ զգոնացնեն, որ չի կարելի ամեն տեղ աղթափել, հա։ Այո։ Այդ հիմնական նախաձեռնության սկիզբը, եթե հետարքիր եք ավելի ասել, հա։ Իհարկե ասեք։ Ուրեմն մոտ 1 ամիս առաջ էր, երբ Facebook-ում ես նկատեցի, որ մի տղա նախաձեռնել է աղբը հավաքել գետից, Տանձուլ գետը մեր լճեր թաղամասի կողքի, հենց այդ արհեստական, եւ ճիշտն ասած, ես վթարից հետո ոտքս չարթված էր եւ անձամբ չէի կարող ֆիզիկապես մաքրեմ, բայց քանի որ միշտ ինձ մտահոգել է այդ խնդիրը, ես որոշեցի անպայման այդ տղայի հետ ծանոթանալ եւ հասկանամ ինչ է ուզում նա անել, հա։ Պարզվեց, այդ տղան եկել է Վոլգոգրադից մոտ 10 օր առաջ եւ նա շատ է սիրում ձմեռները սառը ջրի մեջ լողանալ, հա, այդ ռուսական թե մորժեր կան իրենց նման, եւ իրեն շատ է մտահոգել, որ ծմերը գալու է եւ մաքուր գետ չի գտնելու, որ այդ գետի մեջ լողանա, հա։ Եվ նա նախաձեռնել է, հետագայում դա ամեն ինչ բարձրացի իհարկե, բայց իհարկե դա փոքր կատակ ես արեցի, հիմնախնդիրը հենց այդ կատաստրոֆիկ վիճակներ, որ դիրում էր, մենք դա տեսնում ենք բոլորս։ Եվ ես գնացի այնտեղ, առաջի օրը դեպքս չստացվեց գետը մաքրենք, որովհետեւ ներբություններ կար, որ հաշվի չէր առել, ռետինա կոշիկներ էր պետք։ Մենք այդ օրը մաքրեցինք քաղաքային այգին եւ այնտեղ հանդիպեցինք Տաթևին եւ Միլային, շատ պատահական։ Այդ օրը իրենք չմաքրեցին, բայց խոստացան, որ երթե նմանատիպ ինչ-որ միջոցառումներ լինեն, անպայման կմիանան, հա։ Եվ այդ օրը մենք իջնում էինք արդեն քաղաքային այգու մոտից, տղաներից մեկը առաջարկեց, որ հաջորդ օրը մենք մաքրենք գլխավոր փողոցը, հա, մինչեւ Արցախ բուրակ կամ հրապարակ։
Եվ մենք հաջորդ օրն էլ կրկնեցինք այդ մաքրման աշխատանքները, եւ ես հիշեցի մի տեսահոլովակ, որը նայել էի մոտ 3-4 տարի առաջ։ Պատմությունը հետեւյալն է, որ էստոնացի մի գործարար ուղղակի էլի այդպես չի հանդուրժել աղբյուրի շրջապատում եւ որոշել է, որ պետք է համախմբվի բոլոր այն մարդկանց եւ նրանք մի օրում պետք է հավաքեն էստոնիայի ամբողջ աղբը։ Եվ նրա մոտ ստացվել է 6 ամիս շարունակ, նա խոսել է դրա մասին տարբեր հարթակներում, տարբեր մարդկանց հետ հանդիպելով, օրվա մեջ մի 10-15 հանդիպում ունենալով, մարդկանց այդ մտահղացումը մարակրկիտ ներկայացնելով անձամբ, այն ժամանակ երևի Facebook չէր, այտենց ինչ-որ շատ դժվար էր իր համար, բայց նրա մոտ ստացվել է, այդ օրը հավաքվել է մոտ 50-60 հազար մարդ, օֆիցիալ գրանցված, որ իրենք պետք է այդքան, ու կամավոր, ոչ մեկ իրան չի ստիպել։ Հավաքվել է մոտ 10,000 տոննա եւ ավել աղբ, այտենց միջին հաշվարկներով, ու այդ ակցիան տարածվել է աշխարհի տարբեր երկրներում, ինքը կոչվում է Let's Do It Sell-ը կանենք, հա։ Մենք, ես առաջարկեցի տղաներին, որ նույնը կրկնենք Հայաստանում, նրանք համաձայնվեցին եւ մենք անցանք գործի, մշակեցինք սխեմա, որ շեշտը պետք է, ես առաջարկեցի, որ շեշտը չենք դնում հենց բուն մաքրման աշխատանքների վրա, այսինքն մենք կատարում ենք մեր օրինակով լուր, ցույց ենք տալիս, որ աղքցել ամոթ է, ամոթ չէ, այսպես ասեմ, ամոթը, ամոթ չէ աղբը հավաքել գետնից, ամոթը ապրել աղբի մեջ եւ ամոթը աղբը գցել գետնին։ Եթե հենց այդ ամոթը սթափեցնում է։ Այո, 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 այդ նախադասությունը իմ մոտ է ճիշտ ասած առաջացել, ես հենց հա գրկնում եմ ամենտեղ, որպեսզի հենց այդ սթափեցնող բահը իրենք հենց այդ ամոթ բառը զգան։ Շատերը քննադատում են, որ ինչի է ամոթ, ես մեր տան աղբը տանում եմ, թափում եմ, դա ինչի պետք ամոթ լինի, ես մտածում եմ ուրիշ ձևով, կամ չգիտեմ, հեք կատակ են անում, ես ըմբռնումով եմ մտնում, չեմ կարող այնպեսի անուն ընտրել, որ բոլորին դուր գա։ Այո, այնպես որ շարքում ենք առաջ, շատ լավ։ Հրաշալի է։ Երբ որ դուք մաքրում էիք քաղաքը, ինչ որ հատվածներ, արդյոք նկատում եք մարդկանց հոսք, որ ովքեր որ միանում էին ձեզ եւ ձեզ հետ միասին շարունակում։ Այդ արդեն նրանց հայացքներն են։ Ես ընդդիմի էֆեկտի մասին։ Ես սկզբից այդ ծավի հույսեր չունեի, անկեղծ ասած, ու մտածում էի, որ ահագին երկար ժամանակ է պետք, երբ մարդիկ ինքնահոս միանան մեզ, հա։ Բայց զարմանս ինձ, մոտավորապես մեկ շաբաթ անց մեզ միացավ Երևանից մի տարիքով մարդ, ես իրեն չէի ճանաչում, եւ ինքը հատուկ դրա համար, որ մաքրի Վանաձորի փողոցը, Երևանից իր ծառայական մեքենայով ժամանել էր Երևան իր ընկերոջ հետ եւ մեզ բերել էր ծառնոցներ, պարկեր, եւ շատ ոգեվորիչ էր դա, ու նա բան հետո պարզվեց, որ ինքը գերմանական Կարմիր Խաչի կազմակերպության ղեկավարն է Հայաստանում, ՄՍՍ Պողոսյան։ Ես իրոք հասկացա, որ ինչ-որ չափով տեղ ենք հասել, մարդիկ արձագանքում են, եւ նա այդ Facebook-յան իմ լայվերը տեսնելով որոշել էր, որ անպայման պետք է ցանոթանա իմ հետ, եւ ինքը առաջին մարդն է որ միացել է մեզ։ Հետագայում իհարկե այդ արձագանքները շատացել են, շնորհիվ իմ Facebook-յան ընկերների, ովքեր կարող ֆիզիկապես չկարողանան մասնակցել ինչ-ինչ պատճառներով գտնվում են այստեղ կամ չեն գտնվում, նրանք տարածեցին իր գրառումները եւ լայվերը, եւ արդյունքում այո, սկսեցին միանալ եւ շատ արագ ծավերով միացան։ Ոչ մեկին չեմ դիմե, անկեղծ եմ ասում, ոչ մեկին չեմ ասել, որ եկեք մաքրենք, իրենք են ինձ հետ կապ հաստատել եւ ցանկություն հայտնել, որ միանան։ Պետք է նշեմ, որ խոշոր կազմակերպություններից, որ եղել են, դրանք Վանաձորում գործող, հա, որ ասես մի անգամից մի 10-20 հոգով եկել են, մանդրներն եկ նշեմ, դա արխիդուկ ընկերությունն է, հոլանդական ճարտարապետական նախագծող կազմակերպությունն է, որը գործում է տեխնոպարկում, նրանք մոտավորապես մի 20 հոգի եկան, ճիշտ է, ես հասկացա, որ որոշները մի փոքր չեն գիտակցում, թե ուր ենք եկել, ինչի համար ենք եկել, բայց ես բոլորին ասում եմ, այն մարդիկ, ովքեր մոտենում են, ես ասում եմ, որ մենք աղբ հավաքող չենք, հա, մենք հենց միտումնավոր հենց ձեռքով ենք վերցնում այդ աղբը, որովհետև մարդկանց մոտ դա սթափեցնող է, հա, ասենց հենց ձեռնոցով վերցնում ենք այդ աղբը, կարող ենք ինչ-որ գործիքով, փոցխով կամ
բահով ինչ-որ մի աշխատանք կատարել, բայց չէ, մենք կատարում ենք ձեռքով, որպեսզի հենց օրինակ ցույց տանք։ Եվ ես բոլորին ասում եմ, որ սա դասիրակչական բաց դասեր է հասարակության համար, որ չի կարելի ուղղակի ապակցել։ Տաթև ջան, ինչը ոգևորեց միանալու համար այս նախաձեռնությանը եւ ամեն անգամ, երբ այդ ձեռքով վերցնում եք ապը, ինչի մասին եք մտածում։ Եթե անկեղծ առաջին հանդիպման ժամանակ առհասարակ չմոտեցանք, չհավաքեցինք, ուղղակի անսպասելի էր, անսպասելի էր այն առումով, որ երբեք չէի տեսել նման բան, որ մի խումբ երիտասարդներ, հիմնականում ռուսախոս, առհասարակ երիտասարդով կամավոր եկել եւ հավաքում է։ Այդ օրը հետաքրքրվեցինք, մենք էլ հավաքում ենք տերևներ աղջիկաս հետ, սկսեցինք կողքից նայել, թե ինչով են զբաղվում, ովքեր են նրանք։ Ավարտելուց հետո ծանոթացա, խնդրեցի, որ հաջորդ անգամ եթե հավաքվեն, մեզ էլ կանչեն։ Ու հաջորդ օրը արդեն միասին էինք մինչև այսօր։ Անկեղծ ասած, ամեն անգամ, երբ դուք եք ասում ձեռքով աղբա հավաքում եմ, միակ բանը, որ մտածում եմ, ես մաքրում եմ իմ տունը։ Որովհետև ես ուզում եմ մաքուր երկրում ապրել, ու ուզում եմ, որ մեր ապագա եկող սերունդն էլ մեզնից վերցնի, օրինակ, նույն կերպ շարունակի։ Ու առհասարակ չկեղտոտենք, որպեսզի հետո չհավաքենք ձեռքով։ Դարևս 2000, եթե ես չեմ սխալի, 2016-17-ից Մաքուր Հայաստան ծրագիր էր իրականացվում։ Այսինքն այն ուներ պետական նշանակության և 3 ամիսը 1, երամսյակը 1, մաքրում էին, այսպես տեխնիկայով, չգիտեմ, համախմբվելով բնակչությանը, նույնիսկ քարտեզներով գծվում էր, թե որտեղ են աղբավայրերը, բայց սա տևում էր ոչ ավել, ոչ պակաս 1 շաբաթ։ Շփաթ հետո նույն պատկերն էր եւ ոչինչ պակաս չէր։ Ուզում եմ հասկանալ, թե հետևողականության առումով արդյոք դիտարկում ունեք, որ ձեր մաքրելուց հետո դարձյալ պատկերը մաքուր է։ Շատ հետաքրքիր բան եք ասում, այո, կա նման բան, մեր մաքրելուց հետո հաճախ պատկերները կրկնվում են, բայց մենք փորձում ենք դրա լուծումները գտնել։ Օրինակ Արցախ բուրակի ներքևի հատվածում կա 2 սուրճի սարքավորումներ, որտեղ այդտեղից արագ սուրճ են վերցնում, եւ այդտեղ գրեթե միշտ բաժակներ ընդհատված, այո։ Եվ երբ որ ես առաջին անգամ մաքրեցի, 3 անգամ մաքրել ենք այդտեղ, երբ որ ես առաջին անգամ մաքրեցի, այդ օրը զանգահարեցինք այդ տնտեսվարողին, համարով ընկերվածը, եւ ես իրեն խնդրեցի, որ անպայման հետեւի մաքրությանը, նա ինձ ասեց, որ այո, այդպիսով մեր խոսակցությունը ավարտվեց։ Երկրորդ անգամ, երբ ես նրան զանգեցի, նա պատասխանեց, որ Երևանում է, այդ կասում եք, երբ ցանցը, բայց այստեղ ունեն ներկայացուցիչ, նա ինձ մոտ ուղարկեց այդ ներկայացուցիչին, և մենք զրույց ունեցանք նրա մասին, որ ես տարբերակներ առաջարկեցի, չէ՞ որ դուք դնում եք այդ սարքավորումը, այսինքն հարկ եք տալի քաղաքապետարանին կամ չգիտեմ պետությանը, այսինքն դուք նաև պետք է պահանջեք, որ այդտեղ մաքուր լինի, չէ՞, և նա պատճառաբանում է, որ բա լցվում է, ես ինչ անեմ, բան, ասում եմ, դե մի քանի տարբերակ կա, տարբերակ 1, մի քանի աղբաման շարել, որպեսզի ամեն քայլափոխի, այստեղ լիքը տղաներ են հավաքված, բոլորս ծխում, սուրճ են խմում, այսինքն որ քայլափոխին ինքը ուզենա գցի, մի 10 հատ բերեք շարենք, օրինակի համար, էքսպերիմենտ անենք, մի շաբաթով, կամ պահում ենք մի հատ պահակ, որ ով գցում է, ասի տղա ջան, վերցրու գցի աղբամանը, կամ հավաքարենք պահում, կամ դիմում ենք քաղաքապետարան եւ պահանջում ենք, որ մենք ձեզ հարկեր ենք վճարում, անպայման պահանջում ենք նաեւ որ մաքրությունը պահպանվի, հա։ Եվ այդ զրույցը նալուց հետո նաեւ հետագայում զանգեցի նորից այդ տնտեսվարողին Երևան եւ խնդրեցի, նույն 4 տարբերակ իրեն առաջարկեցի, եւ պետք է արձանագրեմ, որ այս պահին անհամեմատ մաքուր է այնտեղ, այսինքն կարող ենք այն ժամանակ, եթե թափված էր մի 100 ու ոչ մեկը ոչ մի ձև ուշադրություն դրան չէր դարձնում, հիմա կարող է օրվա մեջ մի 10-15-20 սա շատ փոքր քանակի 20-ը կհասնի, ու իմ ընկերները արդեն գիտեն, որ շատ եմ կենտրոնացած այդ հատվածի վրա, ամեն մեկը տեղ անցնելուց անպայման ուշադրությունը դարձնում է Երևանից 3-4 հյուրերում էի, և նրանց պատմեցի այդ պատմությունը, ջազ սրճանից տեսել են, որ մի տղա թողել է, իջել է ինքը, և նկատողությունն արա ասի անպայման գցի ճիշտ վայրը։ Շատ լավ, խնդրեմ արագ ընթերցել, որպեսզի ես Քանի որ մեզ դիտում են ուղի եթերում մեր հեռուստատեսողները, եւս մեկնաբարություն ունեն, Սևակ Սահակյանը գրում է շատ ողջունելի է, երեք մենք ականատես եղանք, որ կամակատարի տարածքում մաքրման աշխատանքներ են ընթանում, ու շատ ողջունելի է, դա մեզնից յուրաքանչյուրը պիտի անի, ամեն մարդ իր տունը համարելով պետք է աղբ չթափի,
իհարկե ճիշտ խոսքեր են եւ ձեր աշխատանքը իհարկե գնահատելի է շատ եւ հուսանք որ մեր քաղաքը այլ ավելի կմաքրվի յուրաքանչյուրս եկ միանանք այդ աշխատանքին եւ կունենանք հետաքրքիր եւ շատ գեղեցիկ մաքուր քաղաք այո շատ կարճ ուզում եմ ասեմ երեքվա մասին երեքն ես միացել եմ լոր մարսպետ անդրեյ ռուկասյանը այդ ընթացքում շատ մարդիկ են մտածել ինձ կնարեն որ չեմ կա հիմա չեմ շեշտում բոլորին բայց ինձ համար շատ կարեւոր էր որ նա միացել էր մեզ ոչ թե որպես պաշտոնյալ որպես քաղաքացի հա նախապես ինքը ինձ խնդրել էր որ ոչ մի տեղ չգրեմ որ ինքը գալու է որպեսի մարդիկ հենց ինքնակամ կան ու ես չէի եկրելու ես հենց այդ էի ուզում եւ ինձ շատ ուրախացրեց երբ որ մենք նույն ձև ենք մտածում հա այդ մարդը ինքը առաջարկեց որ ոչ մի բան չլինի եւ իրականում եթե ինքը ցանկանար կարող էին այնտեղ հայտնվել մի 100-200 հոգի մարդ բայց ինքը չի ցանկացել եւ ինքը իր հանգստյան օրը ընկերների հետ անցկացնելով ովքեր եկել էին Հայաստանի տարբեր քաղաքներից այդ 4 ընկերները ուսանողական ընկերների հետ եկել էր միացել այդ ակցիան եւ դա շատ ես հենց այդ եմ ուզում շատ լավ եւ Հակոբ ջան շատ կարճնավ նախաբանի մասին բանաձորից դուրս կգա այս նախաձեռնությունը եւ գիտենք նաեւ որոշակի օրեն ուզում եմ առաջիկա պլաններն էլ ընդգծենք ու այդ զարգացակենք եթե շատ ֆատ կավարտվի այդ ամեն ինչը ես կհամարեի որ քիչ կործ եմ արել եթե դա մնար վանաձորի սահմաններում հա վանաձորի օրվա կապակցությամբ մենք ես ստատուս եի գրել իմ Facebook-յան էջում որ մինչև հոկտեմբերի 26-ը ժամը 15:00-ն ասեք ձեր համայնքը եւ գտնվեն ձեր համայնքում 10 կամավոր, որ կցանկանան մեր հետ դուրս գալ եւ ձեր քաղաքի փողոցները մաքրենք եւ որ քաղաքն է որ մենք դուք լինեք, մենք անպայման կմոտենանք ձեր քաղաք եւ միասին կմաքրենք ձեր քաղաքի գլխավոր փողոցները։ Իզարմանս ինձ արձագանքներ եղան, ոչ այդքան շատ, բայց արդեն իսկ լավ է։ Էջմիածնից, Հրազդանից, Սպիտակից, Ալավերդից, Ստեփանավանից, Էջմիածնից ասեցի։ Եվ մոտակայում այս ծանրաբեռնված շրջանը, որ անցնենք, եղանակները լավ են հիմա այստեղ։ Հենց այստեղ եղանակները վատանան, մենք կգնանք անպայման Էջմիածին, եւ մնացած քաղաքները արդեն պայմանավորություններ ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, ձեր նախաձեռնության միայն հաջողություններ եւ իհարկե օրինակելի աշխատանք է, ինչ ոգևորում է յուրաքանչյուրին կազմում։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Ես նաեւ շատ փոքր կարճ կփորձեմ մի դեպք պատմել։ Երբ Գյումրիից ինձ զանգահարում է մի տղա, խնդրում է, որ ես իր համար գրեմ, զանգահարում է եւ նա ցանկություն է հայտնում, որ պետք է անպայման Գյումրիում մտածենք նախաձեռնությունը եւ խոսակցության ընթացքում ինքը այնքան համարձակություն ունենում, որ ինձ ասում է՝ «Եղբայր, ես մինչև 3 աղբա պատուհանից գցում եի, հա, սիգարետի պաշկեն պատուհանից չպրտում եի դուրս, բայց այսօր հենց հիմա որ նայեցի, խոստանում եմ վաղվանից այլ չեմ գցել»։ Այսինքն ես ասում եմ, եթե մենք կարողանանք այս ամբողջ ընթացքում օրը գոնե 1 հոգու մտածելակերպ փոխենք, որ չի կարելի գցել, այսինքն դա մեր հաղթանակն է եւ մենք շարժվում ենք առաջ մինչև վերջնական հաղթանակ։ Շնորհակալություն։ Հաղթանակներ ենք ցանկանում եւ բոլորս հաղթել միանալ ձեզ իհարկե եւ փրկել մեր քաղաքը, մաքրել եւ դարձնել ավելի գեղեցիկ եւ մաքուր։ Եվ մինչև փրկելը պետք է նաեւ պահպանել ուղղակի մաքրած շնորհակալություն։ Հետաքրքիր ձեզ համար իհարկե շատ կարելի էր խոսել, բայց ժամանակատվածը սուղ է, շնորհակալություն։ Ես մեկ անգամ բարեկամներ, մեր հյուրասրահն այսպիսին էր այսօր եւ հրաժարշտից առաջ նա մրցույթի արդյունքները մրցույթ ասելով։ Այո, մանդարինի տեսակ։ Հիշում եք, չէ՞, հայտնի ամանորյա խոսքը՝ «Պոպոկ տխիլ մանդարին»։ Շնորհակալ ձեր նոր տարին։ Մհեր ջան, շնորհակալություն։ Պոպոկ մանդարինը կա, իսկ տխիլը չկա։ Տխիլի չկա, տխիլը հաջորդ բաղվա եթերի համար կլինի կարծում եմ։ Այս կանաչը ես կուտեմ անայդ։ Ռապ, հիմա եթերը փակենք, որ ռեժիսորը իմ ականջի հետ կապված ամեն ինչ ճիշտ արդյունքի ծառայեցնի։ Կհանդիպենք վաղը, եթեր մենք ձեզ շատ սիրում ենք։ Պաչ բոլորի։ Հաջողություն, կհանդիպենք վաղը։Сынок, а во Франции какая